Երեք մեկնարկած DigiTec Business Forum-ն ավարտվել է աննախադեպ DigiBusiness մրցանակաբաշխությամբ։ 8 տարբեր անվանակարգերում անցկացված մրցույթի նպատակն է շահագրգռել տեխնոլոգիաներ ներդրող ընկերություններին, դրանց ներկայացնելով հասարակության ու գործընկերներին որպես լավագույն օրինակներ։ Նշենք, որ 8-րդ ամենամյա DigiTec Business Forum-ն այս տարի մեկնարկել էր հունիսի 19-ին, երկրորդ ֆորումն անցկացվել է Հանրապետության վարչապետի աջակցությամբ, իսկ կազմակերպիչն է ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը։ Խելացի լուծումներ, խելացի բիզնեսի համար խորագիրը կրող տեխնոլոգիական ֆորումը լավագույն հարթակն է բիզնեսի և տնտեսության այլ ճյուղերի երկխոսության համար։ Այս տարի ֆորումին մասնակցել են Հայաստանյան տեղեկատվական ոլորտի և բիզնեսի այլ բնագավառներ ներկայացնող շուրջ 7 տասնյակ ընկերություններ։ Այսօր ինչպես տեսակ ֆինանսաբանկային ոլորտը գերակշռեց նոմինատների մեջ։ Սա օբյեկտիվ իրականություն է, նրանք իսկապես առաջամարտիկներն են, բայց ես շատ կուզեմ, որ տարես տարի ավելի արդյունաբերական ուղղությունը գերակշռի, որտեղ երկիր այնուհանդերձ հզոր է իր արտադրությամբ և ոչ թե ծառայություններով։